Բարև ձեզ հարգելի դիտորդներ, ես Համլետ Աղանյանն եմ, Անանյա Շիրակացու անվան ճեմարանի 586 խմբի սանը։ Իմ ծառայության նախագծի շրջանակներում ես պատրաստել եմ տարբեր մաթեմատիկական ալգորիթմների ներկայացում Python ծրագրավորման լեզվով։ Եթե թեման ձեզ հետաքրքրում է, խնդրում եմ բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին եւ հավանեք, նաեւ տարածեք հատկապես նրանց, ում իմ տեսանյութերը կօգնի սովորել։ Բոլոր ալգորիթմների բլոկ սխեմաները եւ կոդերը հասանելի են GitHub-ում, որի հղումը կտեսնեք ներքևում, տեղեկությունների բաժնում։ Այսօր կներկայացնեմ 3 թվից ամենամեծը գտնելու ալգորիթմը։ Կարող եք ներբեռնել եւ փորձարկել։ Ուրախ կլինեմ, եթե կիսվեք նաեւ ձեր դիտողություններից կամ փորձերի արդյունքներով։ Բացենք GitHub-ի էջը, սեղմենք Max-of 3 թղթապանակին։ Այստեղ մենք կտեսնենք block diagram կոչվող թղթապանակը, docs-ը եւ Max-of 3 կոչվող Python լեզվով իրականացումը։ Նախապես մտնենք block սխեման։ Այստեղ բացատրվում է իմ ալգորիթմը։ Սկզբում մենք մուտքագրում ենք A, B, C թվերը եւ հերթով ստուգում դրանք։ Առաջին հարցն այն է, թե A-ն մեծ է B-ից։ Եթե A-ն մեծ է B-ից, ապա մենք կգնանք պլյուսի ուղղությամբ եւ կստուգենք A-ն մեծ է C-ից հարցը։ Եթե A-ն մեծ լինի C-ից, ապա մեր ծրագիրը պետք է տպի A թիվը։ Եթե գնանք A-ն մեծ լինի B-ից, բայց իջնենք եւ պարզվի, որ A-ն փոքր է C-ից, այդ ժամանակ մենք պետք է տպենք C-ն։ Երբ A-ն փոքր է B-ից, իջնում ենք մինուսի կողմով եւ ստուգում B-ն մեծ է C-ից հարցը։ Եթե B-ն մեծ է C-ից, ապա մեր ծրագիրը պետք է տպի B թիվը։ Եթե նորից A-ն մեծ չլինի B-ից, այսինքն B-ն մեծ լինի A-ից, այդ ժամանակ մենք պետք է ստուգենք նորից B-ն մեծ է C-ից տարբերակը։ Եվ եթե C-ն մեծ է B-ից, այդ դեպքում մենք պետք է գնանք մինուսիկի կողմով եւ տպենք C թիվը։ Հիմա մտնենք մեր Python լեզվով իրականացումը։ Այստեղ ներկայացված է կոդը, որը բացատրեցի բլոկ դիագրամում, եւ հիմա մենք տերմինալի միջոցով կփորձարկենք այս կոդը։ Սեղմում ենք Enter։ Նախ առաջ նա մեզանից հարցնում է A թիվը։ Մենք վերցնում ենք պատահական թիվ եւ այս անգամ ես կվերցնեմ 5-ը։ Հաջորդը հարցնում է մեզանից B-ն։ Մեր B-ն հարցնելու ժամանակ մենք կարող ենք նշել ցանկացած թիվ A-ից մեծ եւ A-ից փոքր, նաեւ հավասար։ Այս անգամ թող լինի 6-ը։ Նաեւ կարող ենք նշել C թիվը A-ից մեծ, B-ից մեծ եւ բոլոր թվերը։ Այստեղ կարող ենք նշել 4։ Բացում ենք բլոկ դիագրամը եւ հերթով ստուգում։ Նախ եւ առաջ մուտքագրեցինք մենք այս թվերը եւ հիմա ստուգում ենք A-ն մեծ է B-ից։ A-ն մեծ չէ B-ից։ Այդ դեպքում մենք գնում ենք մինուսի կողմով։ Հաջորդ անգամ ստուգում ենք B-ն մեծ է C-ից։ Իսկ B-ն մեծ է C-ից։ Ստացվում է, որ պետք է տպել B-ն, այսինքն 6 թիվը։ Սեղմում ենք Enter եւ ստացվում է 6։ Այս անգամ եւս փորձենք այլ թվերով։ Հիմա քանի որ մենք տպեցինք B-ն, եկեք փորձենք նաեւ այն ճյուղը, երբ B-ն փոքր է լինում C-ից։ A-ն կնշենք 4, B-ն կնշենք 5, իսկ C-ն կնշենք 7։
Փորձենք այս անգամ։ Ան մեծ է B-ից, պատասխանը ոչ է, այսինքն գնում ենք մինուսի կողմով։ B-ն մեծ է C-ից, ոչ, այսինքն գնում ենք մինուսի կողմով նորից։ Ստացվում է, որ մեր ծրագիրը պետք է տպի C-ն։ Փորձենք։ Եկեք այս անգամ փորձենք պլյուսների կողմով գնալ։ Ան մեծ է B-ից, այդ կանոնը դնելու համար ան դնենք 10։ B-ն պետք է լինի 7, որպեսզի համապատասխանի մեր կանոնին։ Եվ ան պետք է լինի մեծ C-ից, այդ պատճառով C-ն կարող է լինել 6։ Փորձում ենք, եթե ան մեծ է B-ից, իսկ ան մեծ է B-ից, այդ դեպքում գնում ենք պլյուսի կողմով։ Ան մեծ է C-ից, նշանակում է գնում ենք էլի պլյուսի կողմով։ Մեր ծրագիրը պետք է տպի ան, այսինքն 10-ը։ Փորձենք։ Ստացվում է։ Եկեք այս անգամ փորձենք գնալ այս մի ձևով, որպեսզի տպի նորից C։ Ան պետք է մեծ լինի B-ից, դրա համար գնում ենք 11, B-ն գրում ենք 8, իսկ C-ն գրում ենք 12։ Սխմում ենք, փաստորեն նորից տպեց C-ն, այսինքն մեր ծրագիրը ճիշտ է աշխատում։ Փորձենք այս անգամ հավասար թվերով։ Մենք բոլոր թվերը կդնենք հավասար, դրա համար կապ չունի, թե ինչ թիվ մենք կդնենք։ Հիմա այս անգամ փորձենք, ան մեծ է B-ից, քանի որ բոլոր թվերը հավասար են, պատասխանն է ոչ։ Հաջորդ պայմանը B-ն մեծ է C-ից, քանի որ B-ն մեծ չէ C-ից, որովհետև բոլոր թվերը հավասար են, այդ դեպքում նորից մինուսի կողմով և մեր ծրագիրը պետք է տպի C-ն, բայց եթե ցանկացած թիվ տպի, նորից ճիշտը կստացվի, որովհետև բոլոր թվերը հավասար են։ Ահա և մեր բլոգը։ Այսօր այսքանը, մինչև նոր հանդիպում, սեղմեք զանգակը, որպեսզի բաց չթողնեք հաջորդ վիդեոները։ Ցտեսություն։